Վերջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, բաց TV-ն շարունակում է իր հաղորդումները եւ Մոսկվայից մեր հերթական հարցազրույցը հեռավար տարբերակով պիտի անցկացնենք այսօրվա մեր հյուրի հետ։ Իսկ այսօր մենք իսկապես մի հրաշալի անձնավորության ենք հրավիրել տաղավար, Արցախյան պատերազմի վետերան, մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ, պահեստի մայոր Պավլիկ Մանուկյանն է մեզ հետ ուղիղ կապով Երևանում։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան։ Բարև ձեզ, պարոն Ուրշյան։ Ուրախ եմ, գիտեք, որ միասին ենք, որտեղ երկար ժամանակ չէինք զրուցել եւ շատ կարեւոր է այսօր ձեզ հետ խոսելը, որովհետեւ դուք այն անձնավորությունն եք, ով անցել է այս ամենի միջև, գիտի թե ինչ է տեղի ունենում այսօր էլ մեր հանրապետությունում եւ սկսենք այն իրավիճակից, ինչը այսօր կա Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրեմ ձեր մտավարությունը։ Այդ շատ բավականի բարդ հարց է, որովհետեւ այն ինչ որ կատարվում է ներկայիս դրությամբ Հայաստանում, հայ ժողովրդի հետ ավելի ճիշտ կարելի ասել, ուղղակի քաղաքական շուրջ կալ է, իսկ ցանկացած շուրջ կալ շատ տխուր վերջաբան է ունենում։ Ելք այս իրավիճակից ես տեսնում եմ, որ հայ ժողովուրդը քաղաքակիրթ ձևով կարող է դուրս գալ այս վիճակից, մերժելով այս աղբը, որը առաջարկում է ղեկավարել իշխանությանը, որովհետև այդ մեթոդը, եթե մենք ազգովի կարողանանք կիրառել, ամբողջ աշխարհի մեջ դա կլինի որպես նորություն, որովհետև սրանցից յուրաքանչյուրը տարբեր ժամանակ աղացել են հարազատ ժողովրդին, խոստացել չեն արել, եթե չհիշեցնեմ սրանց արհավիրքների մասին, գեղեցիկ խոստումների մասին, եւ հիմա նորից կարծես կուսությունը գնացել վերականգնել եկել են, պետք է մերժել, որովհետև նրանցից շատ-շատերն էլ այս տարբեր ժամանակներում, տարբեր ձևաչափով մասնակից են եղել պետականաքանդությանը, հայ ժողովրդի կործանմանը, արտագաղթին, ցեղասպանությանը, կարճ ասած մեկ բառով հայի տնաքանդությանը մասնակից են։ Ելքը տեսնում եմ միայն ու միայն, որ ամենքս մեր բաժին կատարած սխալը յուրովի եկել է մաքրելու ժամը, այսինքն գնում ենք, քվեաթերթիկը վերցնում ենք, ընտրում ենք ամենազզվելին, իսկ այնտեղ գրեթե բոլորն էլ նույնն են, պատռում ենք քվեաթերթիկը, դնում ենք ծրարի մեջ եւ գցում ենք աղբի մեքենան, այսինքն այդ աղբար կղա, քվեար կղա, չգիտեմ։ Եվ դա կլինի ամենակաղաքակիրթ ձևը այս ավգյան նախորդները մաքրելիս, որտեղ ավգյան նախորդները 1, 2 կամ 10 հոգով չէ, որ պիտի մաքրեն։ Ամենքս մեր մեղքի բաժինն ունենք այդտեղ եւ սա կլինի համահայկական ազգային աղբահանություն եւ ամբողջ աշխարհը մեզանից ուսանելու բան կունենա։ Այնպես որ պետք է մենք մեզ պահենք այնպես, ինչպես հայ զինվորը պահեց այդ բոլոր դավաճանների եւ ես ասում եմ մինի համաշխարհային պատերազմի ամբողջ աշխարհին դեմ գնալով ընկավ, բայց չծնկավ։ Այսինքն այդ տղաների պահվածքը պետք է ընդունենք, հակառակ պարագայում մենք կկորցնենք ոչ միայն կկորցնենք նաև եռաբլուրը, այդ տղաների արժեքը։ Տարիներով ես միշտ թմբկահարել եմ, ասել եմ, որ բանակը այս մարդկանց համար պետք չէ, դարել է ավելորդ բեռ։ Այս մարդիկ պարզ ու բացահայտ ասում էին, որ Կովկասի Աղդամը իմ հայրենիքն է,
Մենք աղդամը վերցեցինք, որ հետո հետ տայինք։ Չէ, այս կապիկները հիմա նորից դուրս են եկել ասպարեզ։ Դե ինչպես Շեքսպիրն է ասում, երբ հերոսները հեռանում են, արենան մնում է ծաղրացուներին։ Հիմա այս քաղաքական շուրջկալը ղեկավարում են ծաղրացուները։ Պարոն Մանուկյան, ես հասկացա, որ դուք ոչ նախկինների, ոչ էլ ներկաների, այսպես ասած, կողմնակից եք եւ դուք նոր ուժ եք ուզում տեսնել Հայաստանում, առողջ մարդկանց մի ներկայություն, որոնք կարող են Հայաստանը դուրս բերել ձեր ասած աղբային վիճակից։ Այդպես է։ Այո, պարոն Հուշյան, ներկա եւ անցյալ իշխանություն չկա։ Կա դրանք փուլային կատարել են նույն գործողությունը մեկը մյուսին փոխանցելով, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն էր ասում, մենք խաղը խաղում ենք թիմային եւ փոխանցումով։ Կատարվել է փոխանցում, մինչեւ այս պիղծ լակոտը։ Ամենքը իրենց ծեր գործն են արել եւ բերում են դեպի ավարտական փուլ, այսինքն փակելով, ինչպես Լևոնն էր ասում, կառուցելու են Բաբելոնը։ Այս պարագայում ես ինչպես կարող եի որպես երկրից եւ ազգից զինվոր համակերպվել եւ չեմ էլ համակերպվել 31 տարի ես եղել եմ միշտ անդիմադիր դիրքերում ազգիս շահերի դիրքերում եւ այսօր նույնն եմ եւ պատահական չէ որ ես այս համազգեստը կրում եմ կրելու եմ եւ այս համազգեստով մեռնելու եմ 30 տարի ի վեր եւ դրանից առաջ էլ նույնպես հայ ժողովուրդը երբեք իշխանություն որպես իր դեմքը չի ներկայացրել։ Այսօր առավել եւս սա խայտարակություն է։ Սա հայ ժողովրդի հետ ընդհանրապես կապ չունեցող ես սրան անվանել եմ սատանայի վերջին փամփուշտ։ Մի 3-4 օր առաջ երիտասարդ ջահելներ, սպիտակ վերնաշապիկներով տղաներ եւ աղջիկներ շրջում էին եւ մեր տան բակով անցնում էին։ Ելք կա, ապագա կա, ձեր երեխաներին ապագա կա, ասեք այո, առանց զենք ապագա կա։ Այդ չդիմացա պատշգամբից հորս հայտնի անրագիտարանից մի երկու էջ կարդացի գլխներին են վերջի լուտանքով եւ վերջում գիշեր ինչներ է հետաքրքիր։ Ասում են մեր երեխաներին ապագա կա, ասում եմ երրաբլուրում է մեր երեխեքի ապագան։ Առանց զենք ապագա կա, այ նույններ ինչ որ ասենք են մյուսներ, նախորդներ ասում են հանցագործը, որ ասում են մենք 80 թվականի զենքերով ենք։ Ու ակամայից մտքովս անցնում էր մի բան, էլի Թումանյանը այդ մեծ հանճարն ինչքան բաղուց նույն բանն էր գրել, այս շենքի պատշգամբների ժողովուրդը նայում էին, այնքան նման էր այդ տեսարանը, այ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձակ ունես դու։ Այնքան նման էր տեսարանը դրան, երրաբլուրի տղաների շիրիմները չի սառել, լավելի ճիշտ ասած երեք էր, որ նեխած պարկերի միջից հանում էին տղաների անտարբեր նետած աճինները եւ հիմա նորից եկել են իշխանություն մուրալու ուղղակի ազգային արժանապատվություն է պետք ունենալ ցանկացած հային մեկ անգամ թքել սրանց ճակատին նախորդներին նույնպես չկան ես դա համարում եմ նույն վիշապի տարբեր գլխները այս վիշապը պետք է գլխատվի Ես հասկանում եմ իհարկե, որ իրավիճակը իսկապես շատ խոր է ճգնաժամային, բայց այնուամենայնիվ տեսնում եք ուժեր, մարդկանց, որոնք կարող են մեզ այս վիճակից դուրս բերել, կարող ենք մենք ակնկալել այնուամենայնիվ թունելի վերջում լույս։ Պարոն Հուսյան, հիմա առաջի գերակախնդիրը պետք է մերժենք այս թունավոր ախտը, չընդունենք մեր մարմինը։ Իմ մի բան, որ իմանում ենք, որ ուտելուց թունավորվելու ենք, այդ թունը չպիտի ընդունենք։ Եթե հիշում եք նախորդ խորհրդարանական ընտրություններին, եթե չեմ սխալում ձեզ մոտ է եղել այդ հարցազրույցը, գուցե մեկ ուրիշ չեմ հիշում։ Ես ասել եմ հետևյալը, որ այս խորհրդարանը կարճ կյանք է ունենալու, այս խորհրդարանը sense գլխի վրա իրար հետ որ թռնում են, պարգալով գնում են, ամենավատ տեսականին է հավաքելի իր վրա, ճաքածը, որդնածը, չգիտեմ, փթածը, կարկուտը խփածը,
Ինչին որ ականատես եղանք։ Բոլորը այդ ժամանակ ինձ նախատում էին, նույնիսկ հայոյում են, այդ ինչ էի ասում բան դեսնեն, բայց հիմա ասում եմ դուք ճիշտ էիք ասում։ Տարիներ առաջ ես ասել եմ, չէ՞ որ այս նետեք աղբաման սա մեզ պիտանի չի լինելու։ Տարիներ առաջ էի ասում, չէ՞ որ Արցախին սպասում է Կարսի ձեռագրով անկում։ Կարսի ձեռագրի մեջ մտնում էր նաև հայ գեներալների դավադրությունը։ Այսինքն ինչը որ ասում էի, չէ՞ որ հայ զինվորը դարձել է իշխանությունների համար ավելցուկ բեռ։ Զինվորին դարձեցին սկզբից պահակ, իսկ հետո ընդհանրապես ավելցուկին վարվեցին այնպես, ինչպես որ ավելցուկի հետ են վարվում։ Այսինքն ինչը որ ես ասել եմ, ես ազգիս վերջապես միշտ այդ օրինակը բերում եմ եւ ասում եմ, որ ես նրա պահապան գամփրն եմ։ Ես շատ լավ եմ զգում գայլի եւ շանտ տարբերությունը կիլոմետրերի վրա։ Ես դրա հոտը զգում եմ։ Վերջապես իմ երազանքն ինչ է եղել։ Իմ պայքարի գինը պետք է լիներ ազգային իշխանություն ունենալը։ Ինչը որ մենք ցավոք չունեցանք։ Մենք ունեցանք ազգային պոլի շոր, հատակի շոր։ Իսկ հիմա եթե մենք կարողանում ենք մերժել սա, որը պարտադիր է, որ պետք անենք, այն ժամանակ ազգային իր դիմակիցը շատ կարճ ժամկետ հետո ցույց են տալու։ Իհարկե մենք ունենք այնպիսի հավատավոր մտավորականներ, այնպիսի հավատավոր զինվորականներ ու սպաներ, մարդիկ, որոնք անցել են, որոնք բանակաշինության հիմքում են եղել եւ այսօր մնացել են անաղարտ։ Բայց մենք ում հետ համագործակցենք։ Չի կարելի։ Ես պատասխանում եք այդ երիտասարդ թափորը որ տեսա, ու տես գովերքելով, միկրոֆոններով, բարձրախոսներով, չգիտես, ասում եմ Աստված իմ, այսքան մատղաշ պոռնիկ որտեղից են հավաքել իրար վրա։ Այսինքն, ու մենք սրանց պետք է ապագա վստահենք, կամ սրանց նմաններին։ Սրանք ինչ կապ ունեն ազգիս հետ, բարձի, բառից բուն իմաստով, որը բարձ երևում է, ոնց որ թուրքական դիվերսիոն խումբ լիներ։ Գիտեք, դավաճանությունը դարձավ վերջին տարիների գլխավոր այսպես ցուցանիշը մեր իշխանավորների եւ Արցախյան այս վերջին պատերազմում կրած հայտարարակ պարտության հիմնական պատճառը հենց դավաճանությունն էր, ինչին մենք ականատես եղանք։ Լավ, մեղավորները ի վերջո պիտի պատժվեն։ Եվ այս իշխանության օրոք, եւ գալիքի օրոք ես չեմ հավատում, որ մենք կտեսնենք։ Փոքր ինչ-որ բաներ կլինեն, բայց խորքային չի լինելու, այդ թարախը մնալու է մարմնի մեջ։ Այդ հանցագործները կարող են պատժվել միայն այն դեպքում, եթե մենք կունենանք ազգային իշխանություն, ազգային ինքնությունը ներկայացնող, ազգային դիմագիծը ներկայացնող, ազգի շահերից ազգայնական իշխանություն։ Իսկ ինչ է անհրաժեշտ, որ մենք այդպիսի իշխանություն ունենանք։ Պարոն Ղուշյան, այսօր գերակա խնդիր է ընտրություններին ակտիվ մասնակցելը եւ մերժելը։ Բացահայտ ժողովուրդը մեկ անգամ պետք է ցույց տա, որ չի հանդուրժում։ Սա անհանդուրժելի է։ 30 տարի անապատում ման տալը, նորից գալ նորից նույնի վրա կանգնելը, սա ուղղակի պարզ յուրաքանչյուր հովվից մինչև հովվապետ պետք է հասկանա, որ սա մեծ անապատ դուրս անելն է մեր, արմատախիլ անելն է, բարոյազրկությունը, անառակաբարոյությունը, դավաճանությունը դարել է սովորական երևույթ, այլախոհությունը, այլադավությունը, չգիտեմ, ազգային արժեքների սպանդանոցը, վերջապես մենք մեր եղածին պետք է տեր կանգնենք, թե ոչ, էլ չեմ ասում, թե ինչ օին հանեցին մի հսկա սերունդի գլխի, ուղղակի սերնդազրկվեցինք։ Տեսեք, ընտրությունները քարոզարշավը գնում է, բայց արդեն ակնառու են այն կոպիտ, կոպտագույն խախտումները, ինչին մենք ականատես ենք լինում։ Չեմ խոսում ընտրակաշարքի մասին։ Միթե հնարավոր չէ ի վերջո այդ մեղավորներին թեկուզ հենց հիմա պատժել։ Չէ՞ որ մարդկանց ասում են ձերբակալներ են ընտրակաշարք տալու, վերցնելու այն։ Լավ, ինչ է պետք անել, որ մարդիկ հասկանան, որ այդպես չի կարող շարունակվել։ Պարոն Գուչյան, այդ ավանդույթը ի սկզբանե մեր մեջ դրված է եղել։ Դեռ Լևոն Կույր առաջինից այդ ավանդույթը կար։ Դրան մասնակից դարձրեցին
երկրապահ կամավորականների միությունը, որը դառավ նաև մեր երկրի երկրաքանդը։ Ես պատահական չէ, որ այդ կառույցին անվանում է երկրաքանդ եւ երբևիցե չեմ անդամակցել, չեմ էլ եղել, չեմ էլ լինելու, որովհետեւ ի սկզբանե դա հիմնված էր պղծության վրա։ Այնտեղ հավաքված էին մարդիկ կեղծ օրակարգով եւ կեղծ կենսագրությամբ։ Ինչը ես երբևիցե չեմ էլ խնայել, միշտ էլ բանով բացատայն ասել եմ, եթե չեն սխալում, մի անգամ էլ ձեր տաղավարում ես ասել եմ, Սուսան Միքայելյան, ուր ես արի, տեղը ցույց տուր։ Հիմա էլ եմ ասում։ Այսինքն մեր միջից ծնած աղբով, մեր միջից ծնված զավակյանով այս ամեն ինչը հատկապես մասնագիտական ամենաբարձր ազգաքանդության բանը պղծության մասնագետը Սերժ Սարգսյանի բանով էր։ Թե ընտրությունները կեղծելու կարծում եմ չեք մոռացել, չէ՞ որ Գյումրիում էր ասած, ինչքան ուզենք, այնքան կխփենք։ Եվ նույն մեթոդաբանությունը կրկնվում է այսօր, եւ բոլորը պետք է հասկանան, որ այսօրվա իշխանությունը իդեմս ոչ ու փուչի հոգեժառանգն է Սերժիկի։ Եվ այսօր նուրբ խաղեր կան, որ մեկը մյուսին նույն բանով համալրում են։ Դուք մի նայեք նրանց նախատինքը։ Տողերի խորքում մեկը մյուսին շատ լավ դրվատանքի խոսքեր ունեն։ Այնպես որ այս պղծությունը պետք է ազգը մերժի։ Այնպես որ ամբողջ աշխարհի հայությունը պետք է սա մերժի։ Մենք տասնամյակներ շարունակ թույլ չենք տվել Սփյուռքին մասնակցելու հայրենաշինությանը, ձայնազուրկ են կարել, բայց այսօր Սփյուռքի հայությունը եկել է բարձրահատույց ելնելու պահը։ Նրանցից յուրաքանչյուրը պետք է կապվեն իրենց մտերիմների հետ, իրենց ընկերների հետ, իրենց հարազատների հետ եւ պահանջեն, որ պետք է քվեաթերթիկը պատրել եւ ուղարկել աղբանոց։ Ահա դա թե ինչ կլինի Սփյուռքի դերակատարությունը։ Ամենամեծ դերակատարությունն այսօր որ կունենա, այն Սփյուռքը պիտի անի։ Վերջապես 7 միլիոն, 10 միլիոն շպրտած հայությունը, քծված հայությունը, լքված հայությունը քամվեց, առնակամ եղավ, նյութապես, բարոյապես, հոգեպես, եկել է հատուցման ժամը իսկական։ Գիտեք, երկրում իսկապես այնպիսի իրավիճակ է, որ մարդ սարսափում է մտածել վաղվա օրվա մասին։ Տեսեք սահմանային իրավիճակը, միթե կարելի է հանդուրժել, Չնամին փաստորեն ներխուժել է մեր տարածք, իրեն զգում է ինչպես տանը, ինչ ուզես անում է, ինչ պահանջ ասես դնում է։ Հարկացու որ գոնե 15 գերիներ վերադարձվեցին, բայց միթե սա հարցի լուծում էր։ Ոչ թե փառք ասու, դա խայտարակություն էր։ Մենք խայտարակությունն անում պրծնում ենք, հետո ասում ենք փառք ասու կամ էլ ասում ենք Աստված մեզնից երես է թեքել։ Մենք մեր ազգայինից ենք երես թեքել։ Սիրելի հայ ժողովուրդ, բարեպաշտ ազգ, արարիչ ցեղ, մեր մեջ է մեղքը, մենք ենք, որ այսօր հանդուրժել ենք, մեր հանդուրժողականության պատճառով է հասել այս զինվորը հայտնվել է բարոյական մենակության մեջ։ Վրան չունեն, համազգեստ չունեն, իսկ պայեսները փթում են։ Նյութաքանվեց, բարոյականվեց Սփյուռքը, հարյուրավոր միլիոնավոր դոլարներ եկան։ Բայց բոլորը գնացին մի խումբ անառակների պարգևատրության համար։ Այս բարոյական եթիմությունն է, որ հայ զինվորին կարող է բերել մեծ, չգիտեմ, կործանարար բանի առաջ կանգնեցնել։ Չէ՞ որ կարող է մեծ սիրուց ծնվել նաև մեծ ատելությունը։ Ինչքան կարելի է դիմանալ այդ ամեն ինչին։ Չէ՞ որ դրան էլ չափ ունի։ Գիտեք, երբ որ նոր իշխանությունները եկան իշխանության, ոսկե սարեր խոստացան, ասի այս կանենք, այն կանենք, բոլոր գողերը, ավազակները կպատկվեն, թալանը ետ կբերվի, մարդիկ կապրեն նորմալ, բայց մենք տեսանք, որ մինչ այսօր ոչ ոք այդպես էլ չպատժվեց, ինչը վկայում է այն մասին, որ իսկապես տեղի ունեցել իշխանազավթում Թավշյա եւ ոչ մի լուրջ ակնկալիք մենք չունենք։ Պարոն Ղուշյան, ոչ թե չպատժվեց, այլ ակտիվ շարունակվեց։
այդ նույն հանցագործությունը ակտիվ շարունակվեց։ Դուք պատկերացնում եք երկրի ղեկավարը եթե խոսում է անհայտ կորածների, գերիների ծնողների հետ, ասում է գնացեք ձեր զավակներին դիահերձարաններում փնտրեք։ Մարդ նույնիսկ իր հարազատ շան մասին այդ ձևի նախադասություն չի կարող ասել։ Կամ ասում է 50 հատ էսյան, 50 հատ էյան։ Ինչ երաշխիք ունեք, որ վաղը թուրքը Երևանում չի լինելու։ Կամ ես մյուս գաղտնի սեռով են կինա տղամարդա Լենա Նազարյանը, որ ասում է ինչի համար եք մեզ դիմում, գնացեք Ադրբեջանի իշխանություններին դիմեք, գերիների հարցով։ Սա առնվազն կույր աչոք եւ կույր մտոք պետք է լինի այդ մարդը, որ չհասկանա, որ Հայաստանում իշխանությունը վաղուց գտնվում է թուրք-ադրբեջանական իշխանությունների ներքո, հանդիսանում են նրա կցորդը։ Կամ ինչ է նշանակում դեռ կան ցավոտ որոշումներ, որ պետք է կայացնենք։ Հայ ժողովուրդը պետք է մեկ անգամ, հայ ազգը մեկ անգամ, ցեղս մեկ անգամ ցավոտ որոշում կայացնի։ Իրեն տասնամյակներ ցավացնողին սարսափելի պետք է ցավ պատճառի։ Եկել է հատուցման ժամը։ Սրբապիղներին չի կարելի ընդունել։ Ես հիշում եմ Շուշիի բանտում իմ ընկերներից մեկը մի դեպք պատմեց, Բաղրամյանի Քարակերտից էր։ Ասում են մի շուն եւ մի կատու ունեին, իրար շատ էին սիրում։ Միշտ իրար հետ փաթաթված, գրկված։ Եվ ասում ամիսներ անց ասում շունը ցնգնեց, ճտեր էր բերել, համ կատվի պես մլավում էին, համ շամպես հաչում էին։ Պապս ասում, որ սասունցի պապիկ էր, մի կողովի մեջ հավաքեց եւ տարավ նետեց գետակը։ Իսկ մինչև այդ ասում հորողբերները զանգահարել էին, ասում կենթանաբանական այգուց մարդիկ էին գալիս, որ պետքա եկան արդեն ուշ էր։ Պապին նետել էր գետակը։ Եկա վեճ, բան, պապին նախատում են, թե ինչի համար ես տենց արել, նոր կենթանիներ էին, մի հատ տենայինք ինչ բան էին։ Պապին պատասխանում է հետևյալը. չէ, լավ։ Ադիկ որ ստեղծելու եղներ, Աստված ստեղծուկ կեղներ։ Ադիկ անառակություն է, բնության արավիրք է։ Ադիկ չբդի աջի, չբդի եղնի։ Հիմա նույնը սա է, սա անառակություն է, սա խաչասերված կապիկից եւ չգիտեմ ինչից, այն մյուս մասը զարմանում եմ, որ տեսակը չկա, առաջացել է մի հիբրիդ, որը սրբություն չունի, որը մարդակերությունից չբավարարվեց, հիմա անցել են աստվածակերության։ Սա հայ ժողովրդին հարիս չէ, պետք է մերժել։ Այս չարիքը կանխելու միակ ձևը խաղաղ եւ Նիկոլը հայտնի սադրիչ է, ոչ մեկ դրա մասին կասկած չունի, սա հնարավոր է, որ հետ ընտրական ցնցումների էլ տանի, որտեղ մեծագույն վարպետներ են, այս գործի մեծագույն վարպետներն են լծված հիմա այս գործում, Լևոն Կույր առաջինից մինչև այս փսլնքոտը։ Նրանց համար ազգ, Հայաստան, հայրենիք հասկացությունը գոյություն չունի եւ իրենց նպատակը Հայաստան չլինելն է։ Որպեսզի հետընտրական ցնցումներ չլինեն, նախ չպիտի տրվեն Նիկոլի սադրանքներին, հիմիկվանից պետք է հասկանան, որ սա կանխամտածված արվում է մեկը մյուսին դեմ հանելու համար։ Իսկ սրա միակ արժանի պատասխանը, կրկնում եմ, պատրած քվյաթերթիկը ծրարի մեջ եւ քվյար կղա, աղբար կղա։ Սա կլինի պատասխան հետեւյալ. քո ռեշին, քո նալբանդ։ Պարոն Մանուկյան, դե գիտեք, երբ երկրի ղեկավարը կարող է հայտարարել այդ միտինգների ժամանակ, մեր գերիները կարող են 2-3 ամիս էլ Բաքվի բանտերում դիմանալ հանուն Հայաստանի Հանրապետության անկախության, մարդակամայից մտածում է, սա ինչ է մեզ բոլորիս ինչի տեղ է դրել, եւ արդյոք նման մարդը իրավունք ունի ասելու կա ապագա, ինչ ապագայի մասին է խոսքը։ Ապագա կա, բայց որ պետության մասին է խոսում, այդի պետք է կարողանան կռահել։
ապագա կա Ադրբեջանի համար, ապագա կա Թուրքիայի համար։ Այդ մարդը ով կարողանում է նման բան ասել, իմիջիալոց ասեմ, որ այդ խոսքերի վարպետը հենց ինքը Սերժ Սարգսյանն է։ Դեռ ՊՊԾ-ից առաջ մի բան եմ ասել, ես հիմա էլ եմ հիշեցնում։ Ասում եմ կգա մի օր, որ սրանք մեռել է տունը դրած կմտնեն եւ մեռլատիրոջը կասեն աշկդ լույսը լինի։ Այս ծաղրանքի ստորացման, նսեմացման մեթոդը պետք է կարողանա հայն հասկանալ, թե որտեղից է գալիս։ Եվ պատահական չէ, որ ես ասում եմ, սրանցի եռաբլուր թողելը չի կարելի։ Սրանք գնում են պղծելու տղաների սրբագույն շիրիմները։ Պատահական չէ, որ ապրիլի 2-ին Սերժ Սարգսյանը հրավառություն էր սարքում։ Պատահական չէ, որ նոյեմբերի, այսինքն պատահական ոչինչ չի եղել։ Սրանք կանխամտածված ստորացնում են։ Ծաղրանքով սատկացնում են։ Բարոյազրկում են։ Ես հասկանում եմ, որ ձեզ համար իհարկե դժվար է խոսելը, որովհետև դուք այն մարդն եք, ով անցել է պատերազմի այդ թողուբոյի միջև, գիտի ինչ է մահը, գիտի թե ինչ է դավաճանությունը, գիտի ինչ է երոշությունը, ամեն ինչ տեսել եք։ Ես իհարկե, երբ տեղի ունեցավ Սասնա Ծռերի այն հայտնի դեպքը, երբ գրավեցիք ՊՊԶ այդ գունդը, կարծես մի այսպիսի լույս բացվեց, մարդիկ հասկացան, որ նույնիսկ մի քանի հոգով կարելի է փորձել իրավիճակը, այսպես ասած, քիչ թե շատ բարելավել, բայց ցավոք դա մի ոսկլտոց էր, որը մարվեց, որից հետո սկսվեց ավելի, այսպես ասած, դաժան, տխուր ժամանակահատված եւ այսօր ունենք այն, ինչը ունենք, բայց միթե մարդկային համբերությունը մեր հերոսների հատկապես չի կարող մի անգամ էլ այսպես հատնել ու ազգովի ոտքի կանգնել։ Պարոն Հուսյան, նախ առաջին հերթին մենք չենք կարողացել հաղթանակը ազգովի սեփականաշնորհել։ Զրկել ենք ժողովրդին տասնամյակներ շարունակ հաղթանակի բերկրանքը զգալուց։ Հաղթանակը սեփականաշնորհել են մի քանի հոգի եւ հետո առևտուր անելու իրավունքը վաստակեցին նրանք։ Եթե ուշադիր նայեք, այսօր Թաթերաբեմում այդ կեղծ հերոսներն են դարձյալ, որոնք ամենամեծ վնասը, չարիքը հասցրել են հայ ժողովրդին։ Թե Սերժիկը, թե չգիտեմ, ընդ մի քանի տասնյակ հերոսներ ունենք, որոնց անունները նույնիսկ ես էլ չգիտեմ։ Իսկ ինչ վերաբերում է Սասնա Ծռերին, այո, կատարվեց նորից նույնը։ Ցավում եմ, որ այդպես եղավ, բայց 32 հոգուց մեկը Արթուրը շուտ մահացավ գնաց։ Արոյին թունավորեցին, սպանեցին։ 6 հոգի ենք մնացել, որոնք այդ կեղծիքին զոհ չգնացինք։ Հիմա էլ նրանք ակտիվ դարել են Եվրոպա մեծ, չգիտեմ, Ամերիկա մեծ, ազգայինի հետ բացարձակապես կապ չունեցող, հոպոպի պես շատ արագ բույնը տեղափոխում են, Սարդարապատ նախախորհրդարան, հիմնադիր խորհրդարան, չգիտեմ, էլի եւ ամենտեղ կեղտոտելով այդ յաչեկեքը բները, կեղտոտելով դուրս են եկել։ Հիմա էլ շատերը պատկերացնում, այսօր մեկը գրել էր, որ ասում է, դուք ինչու ԱԺԲ-ից հեռացաք։ Նույնիսկ այնքան տգետ են, որ չգիտեմ, որ ես ԱԺԲ-ին կյանքում ոչ չեմ եղել, նույնիսկ նրա գոյությունը ընդունել չեմ ընդունել։ Ես դեռ բանտից նամակ եմ գրել, որ խնդրել եմ ժողովրդին, որ չաջակցեն, որտեղ այդ կեղտի մեջ եթե գոյություն ունի նաև Գարեգին Չուգասյան, դա կոչվում է սերնդապղծություն։ Հիմա էլ նորից նույնը խնդրում եմ։ Դա տեսքից շատ գեղեցիկ, բայց շատ կեղտոտ թունավոր թարախային մի վեղար է։ Այնպես որ պետք է այդ բոլոր տեսակի աղբը մենք ժխտենք։ Եկել է իսկական ժամը, եկել է քաղաքակիրթ պատասխանելու ժամը, եկել է այն ժամը, որ մենք պետք է բոլոր կատարած չարիքներին մեկ քայլով կարողանում ենք դուրս գալ այս վիճակից,
Ես գիտեմ, որ զոհվածների ծնողները, հարազատները նախ հիմնական մասը ազգից չի գնալու քվեարկության, բայց ոչ կխնդրեի, որ գնան բոլորը ազգովի, գնան եւ վարվեն այնպես, ինչպես որ իրենք են վարվել մեր հետ։ Նրանք պատրել են մեր հոգու գեղեցկությունը, թքել են տասնամյակներ շարունակ մեր հոգու վրա։ Հիմա եկել է ճիշտ պատասխան տալու ժամը։ Գնում եք, կրկնում եմ, ընտրում եք ամենագարշելիին, վերցնում եք, պատրում եք, դնում եք ծրարի մեջ եւ ուղարկում եք քվեարկղ։ Ես որի անունը դրել եմ աղբարկղ։ Եվ շատ քաղաքակիրթ ձևով ճանապարհում եք նրան։ Աղբի մեքենան եկել է ձեր դռան դեմը, եկել է ավգյան ախորները մաքրելու ժամը, ազգովի պետք է մաքրենք, սա 1-2 հոգու վրա չի կարելի թողել, այս էլ այն էր, որ ասում են արդյոք չկան, կան պարոն Ղուշյան, բայց մինչև հիմա շատերը դռանս դեմը ինձ գոռում էին, առանց ապագա կա, եւ ասում են գիտեք ինչ, որպեսի ոստիկաններին չափ բանանեն, չահաբեկեն։ Մինչև այսօր ինձ մի մասը այլ ձև են տնում, իսկ մյուս մասը որպես ահաբեկիչ։ Իսկ ամենքը պիտի կարողանան մաքրեն այդ աղբը։ Մի գեղեցիկ խելացի տիկին հոյակապել մասնագետ, ինձ ասում է, պարոն Մանուկյան, մենք կպատրենք ընտանիքով, բայց մյուսները կպատրեն արդյոք։ Ասում եմ, տիկին, առավոտ որ դուք արթնանում եք, վստահ եմ, որ լվացվում եք, խոզանակով ձեր ատամները մաքրում եք։ Ասում է, այո։ Ասում եմ, բայց չեք ասում, չէ, որ ձեր հարևանը փնթի է, ամիսը մեկ լվացվի, թե չլվացվի, ատամներն էլ մաքրում է, թե չի մաքրում։ Ծիծաղեց, ասում եմ, ճիշտ եք ասում։ Դե ասում եմ, գոնե այս անգամ մենք ջուրն եկել է, պիտի լվացվենք, թե չէ։ Մեզանից յուրաքանչյուրը։ Էլ չպիտի նայենք, դիմացին է լվացվում է, հարազատը լվացվում է, թե ոչ, մաքրվելու ժամն է եկել։ Իսկ մաքրելու ժամը մեզանից յուրաքանչյուրը մեզ միջոց մենք պիտի սկսենք, մեր միջից։ Փոխենք բառը բոլորն են ասում, բայց փոխվենք բառի հետ ոչ ոք չի ուզում հաշտվել։ Պարոն Մանուկյան, գիտեք, շատ դժվար է, ես հասկանում եմ այսօր ինչ որ երկեր առաջարկել, բայց այնուամենայնիվ հատկապես մեր ազգի համար իրենց կյանքը տված մարդիկ, որոնք պատրաստ են այսօր էլ նորից դուրս գալու, լինել թե չլինելու հարցը իրոքուտ մեր ժողովրդի լուծելու, պետք է կարողանան համախմբվեն, որպեսզի ձեր ասած աղբից մաքրեն երկիրը եւ ամենակարևորը մարդիկ չպետք է երբեք հիասթափվեն ու հուսահատվեն։ Մենք մի հայրենիք ունենք, որին շատ սիրում ենք, բայց որին շատ մոտ ենք եւ կորցնելու։ Ինչ է պետք անել, որ այնուամենայնիվ մենք կարողանանք պատվով դուրս գալ այս ամենից։ Առաջին հերթին պետք է մերժենք այս աղբը։ Մնացածը ինքնըստինքյան լինելու է։ Հաջորդիվ այս մշուշի տակից դուրս է գալու ազգային դեմքը, որին 30 տարի զրկել են, կրտել են, չգիտեմ, բարոյապ զրկել են։ Առաջին հերթին այս թույնը, այն վերջին մեր մանկանը չպիտի տանք։ Սա կործանարար է, սա աղետաբեր է, սա վերջն է։ Մնացածը շատ ջուրին է լինելու։ Հայ ժողովրդի արգանդը դեռ չի չորացել։ Կան ազգագույն մտավորականներ, կան ազգագույն զինվորականներ։ Ես արդեն թվարկեցի, թե մենք ինչ ունենք։ Ունենք առաքինի աղջիկներ ու կանայք։ 30 տարի ներքին նախարարը ներկայացրել են, մատրանցը, որ նայում են մարդ իր հարազատ կնոջից էլ էր հիասթափվում։ Կանխամտածած մեզ դրել են ամենաանառակներին ու անբարոներին։ Էլ չեմ ասում տգիտության ու տգեղության մարմնացումներին։ Ես իհարկե ձեզ ուզում եմ առողջություն մաղթել, որովհետև գիտեմ, որ դուք էլ առողջական խնդիրներ ունեք, բուժվում եք, բայց ամենակարևորը չեք կոտրվում, դա շատ կարևոր է։ Ի վերջո դուք Արցախյան պատերազմի բողոք անցած մարդ եք, պատահական չէ, որ նաև մարտական երկրորդ խաչ իշխանի ասպետ եւ սա հենց այնպես չի տրվում։ Եվ նման մարդը իրավունք չունի կոտրվելու,
պիտի շարունակի իր կռիվը, իր պայքարը, առողջ եղեք, վստահ եղեք, որ այնուամենայնիվ ներկա սերունդը իսկապես կգտնի այնպիսի ներկայացուցիչների, որոնք կարող են Հայաստանը դուրս բերել այս ճգնաժամային իրավիճակից։ Շնորհակալ եմ պարոն Ղուշյան, ես երբեք չեմ ընկճվելու, առողջություն մաղթելու համար կրկնակի շնորհակալ եմ, որովհետև այս առողջությունը ինչքան բան լինի, ոնց ասեմ, մեկ այս շփորտելու եմ հայրենիքի համար նորից բոցերի մեջ, ես ձեզ խոստանում եմ ձեր հեռուստա ընկերությունում, ձեր միջոցով, ողջ հայ ժողովրդին խոստանում եմ, որ ես նույնիսկ գերեզմանիս մեջ մնալու եմ ազգիս զինվորը։ Շնորհակալություն ձեզանից։ Սիրելի բարեկամներ, ինչպես պարոն Մանուկյանը ասաց, մենք այսօր զրուցում ենք մեր ազգի հպարտ զինվորներից մեկի, Պավլիկ Մանուկյանի հետ, ով իսկապես իր կյանքով ապացուցել է, որ պետք է անել ամեն ինչ հանուն հայրենիքի վաղվա պայծառ օրվա։ Ես ուզում եմ բոլորիս մաղթել հաջողություն։ Իհարկե գնացեք ընտրություններին, անպայման գնացեք, որտեղ առանց այն էլ գնում է ձայների փոշիացում։ Դա Աստված, որ մենք վերջապես կարողանանք ճիշտ ընտրություն կատարել։ Հավատացեք, շատ դժվար է, ինձ համար էլ է դժվար, որտեղ ես այսօր Երևանում չեմ, նույնպես խնդիրներ կան առողջական, բայց մարդու սիրտ է ցավում, երբ տեսնում է, որ մեզանից կարող են խլել մեր ամենաթանկագինը, մեր երկիրը, մեր հայրենիքը, մեր Հայաստանի վաղվա օրը։ Մնանք լավատես, հուսանք, որ այնուամենայնիվ կյանքը շարունակվելու է եւ հայ ազգը պիտի հավերժ գոյատևի։ Այսօր այսքանը, ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։